Ja. Ah, Pelli. Kann ich wieder, wo denn? Wir sind schon von meinem Bruder, Tadel. Tadel, dann hast du mich schon. Até pai, Apple. Cani. Tá arrumando ele, Chester, não? Gaza tohum papirosu verir öyle. Engel papirosu verir öyle. Verir. Rena hoş. Keto de zankim. Çe. Gena. Bak,
Ավտոն թողը փախելա, չէ։ Ավտոն չէր մտնել էր կանգար, ժողովուրդը տանելու են։ Կանգարում կայնա ժողովուրդ ծապել են գետին։ Հա, գիտեմ, ժողովուրդն է հասե։ Հազենն է պրգել էլ, թե չէ մտնել էր կանգար։ Իր ավտոն ապայլ, թե չէ կանգարը տանելու էր։ Կանգարը լիք մարսի կանգայնած, խիտեց գալի մտնում են ալա։ Կանգարում կայնած ներ թապել են գետի։ Հենա ուդարից արդեն երևում արագությունը։ Գնա ախտը, գնա։ Ու ավտոն չլեն մտնում էր կանգար։ Ես կանգ Մերսեդեսը եթե։ Չի գիտեմ միջավ ան հայտացա։ Ժորդին սա բարեկամներն են եկել, ուզում են գցեն ոտերի տակ սանկստեն չկա Իրա գազելը ստկայնած էր, գազելն է փրկել, թե չէ մտնում է ժողովուրդը, 7 փոքր տանան։ Ասա Կովկասը ժանգիր, արեկը ժանգիր։ Արեկը։ Ձերան ինչպես է Արթուրը ինքը փրկել է սա Արթուր ջան մի հատ կարող ես բացատրել դու երթեւությունը կարգավորի մի հատ կարող ես բացատրել ո՞նց է եղել Կանգարու մտել եմ կանել եմ ուղի ուղևորի չասնելու մի հատ ընենց ու դարելա որ սենց պատկերացա կանգարի
Կայնացնելը մարդիկ իշնում են նստում են։ Վիրավորներն էլ առաջին իրանք են օգնում։ Պատկերացնում ես խփել։ 7 տոկու տարան։ Տես ինչքան է թրծրել։ Հասկացա։ Ուղղել հայսես կանգարով կայնացնել։ Իրան մեքենան չներ ավակյան մտնում էր կանգար։ Ես իր իմ ավտոմոբիլ մեքենան էլ դրա։ Ես մարդ եմ։ Araç kaşı. Բրավո, Տուրա։ Անդ։ Դա փաստ մանը բաց։ Անդ։ Ավա գնաց։